Մայստրո Չեքիջյանին նվիրված առաջին անգլերեն և ստվարած ավալ ուսումնասիրությամբ գործընկերների, ազգային երաժշտ արվեստի ներկայացուցիչների և պարզապես մայստրոյի արվեստի սիրահարների գնահատմանն են ներկայանում երաժշտագետ, արվեստագիտության դոկտոր, արվեստի ինստիտուտի տնորեն Աննա Ասատրյանը։ Կատարված ահռելի ծավալի աշխատանքի և գրքի առիթով շնորհավորանքներ են հասցեագրվում ոչ միայն հեղինակին, այլև օրվա հերոսին, որն իր 7 տասնամյակից ավելի մեծ վերելքի ընթացքում, երբ հասցրել է ղեկավարել 60 երաժշտախմբեր ու երգչախմբեր, երբ հասել է երաժշտական օլիմպոսի բարձրակետին, դեռ ստեղծագործական աշխույժ ընթացքի մեջ է։ Մայստրոն գոհունակությամբ է խոսում նոր գրքի և մանավանդ հեղինակի գիտական մեծ ներուժի մասին։ Հեղինակը շատ ուժեղ է, իմ կենսագրությունը դա ձեզ ավելի։ Ես շատ երախտապարտ եմ, որ ինքը իր հեղինակությունը, իր ամբողջ փորձը դրամատրեց այս գրքի ստեղծման համար։ Համարում եմ մի բանի, որ իրականությունը հենց ասելը դժվար է, ես չեմ հնի, բայց գրքը կլինի։ Չեքիջյանի 95-ամյակին նվիրված հոբելյանական հրատարակությունը հեղինակի երկարամյա մասնագիտական հետազոտությունների և մայստրոյի արվեստին մեծ նվիրումի արդյունքն է։ Ասատրյանի 12-րդ գիրքն է, բայց ոչ առաջինը, նվիրված մայստրոյին։ Դեռ 2009-ին երաժշտագետը լույս էր ընծայել ամենայն հայոց մայստրո գիրքը, որով ըստ էության սկիզբ դրվեց նրա չեքիջյանական շարքին։ Եվ չնայած տարիների աշխատանքին և համակողմանի հետազոտություններին, Աննա Ասատրյանը փաստում է, մայստրո ի ժառանգությունն ուսումնասիրության անսպառ աղբյուր է։ Գրքի տպագրությունից հետո ես արդեն երկու առանձին տարբեր հոդվածներ եմ տպագրել, մեկը Մոսկվայում կապված մայստրոյի գործունեության Ռոստովյան էջի հետ, և երկրորդը շուտով Չեչնի Գրոզնիում կհրատարակվի, սա էլ կապված նրա բելոռուսական համերգային գործունեության մի էջի հետ, և իհարկե այդ ուսումնասիրությունները շարունակվելու են։ Շնորհանդեսի մասնակիցները, որ առավելապես երաժշտական աշխարհի ներկայացուցիչներ են, գերակշռող մեծամասնությամբ մայստրոյի երաժշտական դպրոցով անցած մարդիկ են, նրա անմիջական աշակերտներն ու անուղղակիորեն նրա ֆենոմենալ տաղանդից աստված մարդիկ։ Փոխնախարար Դանիելյանը չի վարանում նրան ուսուցիչների ուսուցիչ որակել։ Պետք է խոսեմ բոլորիս ուսուցչի մայստրոների մայստրոյի մասին։ Մոռանում ենք շատ հաճախ այն ժամանակ, երբ որ ազգայինը դրված էր մի կողմը, այդ ժամանակ ազգային պահելը շատ մեծ դժվարություններ չէին գիտակցում, բայց ձեզ նման մասնագետների, վարպետների բարձր որակի շնորհիվ մենք ոչ միայն պահում էինք, այլ տարբեր երկրներում և այդ ճակերտավոր եղբայրական հանրապետություններում հնչեցնում էինք Կոմիտաս, հնչեցնում էինք մեր հորովելը, հնչեցնում էինք մեր գութաներքը։ Եվ արդեն ավանդույթի ուժով Աննա Ասատրյանն առաջարկում է գիտության կաճառում հանդիպել ևս 5 տարի անց, այս անգամ արդեն նշելու մայստրոյի առաջին 100-ամյակը։ Նունե Ալեքսանյան, Հովհաննես Քյոսեյան, Լուրեր։